Լորենայի բժշկընկերուհիներից մեկն էր նորին զանգահարել։ Ինչ էր ասում։ Ասաց, որ մեզ մի կարևոր բան ունի ասելու։ Արդեն գալիս է։ Ձեր զանգը մեզ մտածմունքների մեջ է գցել։ Ես շատ մտերիմ էի Լորենայի հետ։ Ծանոթ էի նրա ծրագրին։ Ես եկել եմ ձեզ ամեն ինչ պատմելու։ Все началось, когда Лорена начала притворяться, что беременна вашим ребенком. Она уехала в Плайя-дель-Кармен, когда узнала, что одна женщина собирается отдать своего ребенка на усыновление после рождения. Лорена собиралась врать до конца. А что случилось с нашими образцами? Они были уничтожены. Что? Их не использовали? Нет. Послушайте, сеньора, вы сумасшедшие. Как вы могли это допустить? Лорена была моей подругой. Ей было очень больно. Она так любила вас. Я хотела ей помочь. Какой в этом был смысл? Нам это цумер те каржана надзер сирун, ерехай цумвелю цето. Нам это цуисерунер. Дука инкам бари еек, ерп карцум еек тена хагие. Инчуек мезай саме на патмун. Որպեսզի մենք ձեր դեմ չբողոքենք, եթե բողոքեք, ես ամեն ինչ կժխտեմ։ Միայն ուզում եմ ձեր ճշմարտությունն ասել և ձեր վիճակը թեթևացնել։ Վերջապես տանն ենք։ Եվ քո աչքերն էլ վերջապես կարող են տեսնել։ Հիշիր, դու խոստացել ես շատ հանգստանալ և միշտ մոգ ակնոց կրել։ Այո, Մայրիկ։ Մենք սպասում ենք քեզ։ Ես ուզում եմ գիշերն այստեղ մնալ, հայրս գործեր ունի, մայրիկս էլ քաղաքում չէ, ինչպես միշտ։ Իհարկե կարող ես մնալ։ Այո, այո, միայն հորդ տեղյակ պահիր, մենք չենք ուզում, որպես ինանորից ոստիկանության հետ այստեղ գա և քեզ փնտրի։ Միան հանգստացեմ, էլ այդպիսի բան չի կրկնվի։ Չես ուզում մի համեղ բան պատրաստենք ընտրելու համար։ Այո, ես կօգնեմ, լավ խոհարար եմ։ Ես քեզ չեմ ասել, դու իդեալական աղջիկ ես։ Ինչ հաճելի է։ Մենք տանն ենք մեր հրաշալի ընտանիքով և մի ճանճով։ Իդեպ ընտանիքի մասին։ Ես մտածում էի, ես շատ կուզեի, որպեսզի մենք մի աղջիկ որդեգրեինք, ինչ կասես։ Վիլի, ներիր, բայց հիմա որդեգրելու մասին մտածելու ժամանակը չէ։ Բայց ինչու։ Որովհետև մենք երազում էինք աղջիկ ունենալ, քոնը և իմը, երբ Նիկոլասին դեռ չէինք գտել, դա կարող է նրան հեռացնել մեզնից, նա կարող է զգալ, որ բավական չէ մեզ համար։ Գիտես ինչ։ Ինչ։ Ես ամեն ինչ կանեմ, որպեսզի դու երջանիկ լինես։ Ամեն ինչ։ Ես արդեն երջանիկ եմ, ես որդի ունեմ, ամուսին, և այս աչքերն էլ ինձ են այում այսպես սիրով և հույսով։ Մտեք։ Խնդիր է ծակել։ Ինչ է եղել։ Ֆաբիոլային առևանգել են, ես էլ չեմ կարողանում Խուան Մարկոսին գտնել։ Ես զանգ տվեցի Գուստավոյին, որովհետև Միգելի հետ էլ անհնար է կապվել, նա լավ վիճակում չէ։ Դու չես մասնակցի այդ գործողությանը, դու ոստիկան չես։ Ես գնում եմ, ես եմ պատրաստել Կամիլոյին։ Դու ինձ լսում ես։ Վիլի, թող նրանք զբաղվեն այդ գործով։ Դու ինձ չես հասկանում, ես ինձ պատասխանատու եմ զգում նրա համար։ Դու ինձ հետ այդ պայմաններում ես ծանոթացել, դու ինձ այդպիսին ես սիրել։ Ինչ է պատահել հիմա։ Տեր աստված, սիրելիս, մտածիր, Ջեսիկայի հայրը կարող այնտեղ լինել։ Ամեն ինչ լավ կլինի, ես պրոֆեսիոնալ եմ, ուժեղ եմ, նայիր, ես ուժեղ եմ։ Լավ, լավ, դու պրոֆեսիոնալ ես, բայց մի մոռացիր, որ նաև մայր ես, իմ գեղեցկուհի մայրիկ։ Դա ես երբեք չեմ մոռանա, երբեք։ Ուիլի, ես դրան ձայնը լսեցի, Սամանտան մեզ հետ չի ընտրելու։ Լսիր, Մայրիկ, ոչ Սամանտան է ընտրելու, ոչ էլ ես, ես հարցերս եմ պարզաբանելու հորս հետ։ Նրան չասես այն ինչ կեզ ասացի։ Ինչու։ Վիլի, դու դեռ չես ապակին վել, ես կեզ կտանեմ, դու այդ վիճակում չպետք է մեքենա վարես։
Gnang, gnang. Mai ridic, întrumem. Gnang.